Վաշինգտոնում Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև ստորագրված առևտրի եւ ներդրումների շրջանակային համաձայնագիրը արտգործնախարար Էդուարդ Նալբանդյանի խոսքով երկու երկրների միջև բարենպաստ բիզնես միջավայր կստեղծի։ Համաձայնագիրը կյանքի կոչելու համար Նալբանդյանի խոսքով հատուկ խորհուրդ է ստեղծվելու։ Հայաստանի կողմից ռեկավարելու է էկոնոմիկայի նախարարության բարձր ներկայացուցիչը եւ Միացյալ Նահանգների կողմից առևտրի ներկայացության գրասենյակի բարձր ներկայացուցիչը առնվազն մեկ անգամ տարեկան պետք է հավաքվեն։ Կրեմլի նախաձեռնած տնտեսական դաշինքին անդամակցած Հայաստանի արտգործնախարարը Վաշինգտոնում հայտարարել է. «Պաշտոնական Երևանը կարևորում է Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները. Ամերիկա-հայ կազմակերպությունները ևս ողջունում են հայ-ամերիկյան տնտեսական համաձայնագրի ստորագրումը, ընդգծելով, որ այդ ուղղությամբ երկար են աշխատել»։ Հայդատի գրասենյակում այժմ քայլեր են ձեռնարկում, որպեսզի վերացվի կրկնակի հարկումը, ինչը կարող է լուրջ խթան լինել Հայաստանում ներդրումներ կատարելու համար։ Հանձնախմբի ղեկավար տնտեսագետ Քեն Խաչիկյանը համաձայնագրից մեծ ակնկալիքներ ունի։ «Բազում տարիներ մենք աշխատել ենք, որ այս պայմանագիրը կյանքի կոչվի, սակայն սա դեռ առաջին քայլն է, հաջորդը կլինի երկկողմանի հարկման բացառման վերաբերյալ պայմանագիրը ԱՄՆ-ի և Հայաստանի միջև, որը էլ ավելի մեծ ներդրումներ կխրախուսի։ Մենք հավատացած ենք, որ Հայաստանը պետք է ուժեղ տնտեսական կապեր ունենա աշխարհի բազմաթիվ երկրների հետ, մեր առյալ ԱՄՆ-ի, ուստի սա գերազանց քայլ է այդ ուղությամբ»։ Հայաստանում ևս քաղաքական ուժերը ողջունում են հայ-ամերիկյան նոր համաձայնագիրը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր տնտեսագետ Միքայել Մելքումյանը հատկապես կարևորում է երկկողմ խորհրդի ստեղծումը, որը երկու կողմերի միջև առևտուրն ու ներդրումները խթանելու խոչընդոտները վերացնելու համար լուծումներ կառաջարկի։ Ես կարծում եմ, որ դա շատ արագ միգուցե եւ չունենա, բայց այն հարթակը, որ ստեղծվել է, այն կարգավորումը, որ ստեղծվում է դրա միջոցով, դա ուրեմն որոշակի ուշադրություն է բևեռում, եւ կասեմ որոշակի, այո, ոչ շատ մեծացավալ, բայց քայլ առ քայլ կնի, որովհետեւ ամերիկյան քաղաքականությունը տարբեր տարածաշրջաններում միանգամից չի, դա նրանք քայլ առ քայլ հետապնդում են ընդհանուր նաև շահեր, բայց իհարկե դա ողջունելի է։ Անցած օրերին ըստ ամերիկահայ լոբիստական կազմակերպությունների երկու երկրների հարաբերություններում ևս մեկ կարևոր իրադարձություն է գրանցվել։ Երեկ ԱՄՆ փոխնախագահ Ջո Բայդենը Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի հետ Վաշինգտոնի ազգային մայր տաճարում մասնակցել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի արարողությանը։ Ազգային ժողովի իշխող հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի խոսքով Միացյալ Նահանգներում գիտեն, որ Հայաստանը այլ տարբերակ չուներ, քան Եվրասիական միության անդամակցելը, եւ չնայած այդ կառույցին Հայաստանի անդամակցությանը, հայ-ամերիկյան հարաբերությունները զարգանում են։ Մեր անվտանգությունը դա ամենակարևորագույն խնդիրն է Հայաստանի Հանրապետության համար եւ բազմիցին։ Միացյալ Նահանգների տարբեր քաղաքական գործերի ընդհանրապես արևմուտքի տարբեր քաղաքական գործերի խոսել այդ մասին։ Եվ ինձ թվում է նրանք ըմբռնում են մոդելը մեր այդ դիրքորոշումը։